Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանելյանը գրում է. Բազմարժեք եւ զարգացած պետություն եւ հասարակություն ունենալու տեսլականից ենք խոսում։ Խոսում ենք բարոյական եւ ճշմարտային արժեքներից, սակայն պատե անպատե հրաժարվում ենք այդ արժեքների առարկայական իմաստից։ Միթե այդ արժեքները կարելի է ստորադասել քաղաքական շահերին, առավել եւս չգիտակցված, կամ գուցե հենց գիտակցված, ոչինչ հասնել դրանք։ Ցավոք, այդպիսիք շատ են, ու նրանց հանրային կյանքից բացառելու եւ նրանց գործնեությունը ժխտելու միակ ճանապարհը այդ տեսակին արհամարելն է։ Ու ոչ չբացառես կամ չժխտես նման թյուրիմացությունների գոյությունը առհասարակ, երբ նրանց բարձր կարգավիճակը ասոցացված է եղել փոստատարի կամ սուրհանդակի կարգավիճակին։ Շատ ավելի դյուրին է չլսել դրանց թոթովախոս խոստովանություններն ու ապուշությունները։ Արմեն Դանելյան։ Նայում ես եթերային հաղորդումները, թերթում ես օրվա մամուլը, ում եզրահանգման ես գալիս։ Ալամաշխարը էլ դարդ ու ցավ չունեն, մտածում են, թե ոնց վնասեն Հայաստանին։ Արևմտամտները դավադրություն եւ Հայաստանը ոչնչացնելու մեջ են մեղադրում Ռուսաստանին։ Ռուսիո ցարին նամագրողներն ու փսլինքը լիզողները արևմուտքին, ու պարզվում է, որ այդ անբարոյականների միջից անկեղծը Ագ Եղամյանն է ու այն մի ոչխարն է, կներեք անունը չհիշեցի, որ ուղիղ դիմում են ռուսներին, թե զորք մցրեք Երևան, Հայաստանը դարձրեք մի գուբերնիա, հասկացնելով, որ ուտող ուրացող չեն։ Ու ցավալի է, որ այսքան ոռնոցի աղմուկի մեջ չի հիշատակվում այս երկրի տիրոջ անունը։ Մենք չկանք, իսկ եթե կանք, ապա դա Նիկոլի, իր թիմակիցների, հատուկենտ մարդկանց մոտ, որոնցից ուզում եմ շեշտել լավ հայ գիտնական հայրենասեր մարդուն, պրոֆեսոր Լևոն Շիրինյանին։ Լավ, մարդ այդքան ստոր կլինի, որ ստորացնի իր ազգին, որ հայտարարի, թե մենք պետություն չենք, բանակ չունենք, անկախ չենք կարող ապրել։ Ինչքան ստրուկ պետք է լինի, որ ձգտի ապացուցել, թե հայ ազգը ստրուկ է։ Չեմ հիշում, ով էր Ղարաբաղյան կլանի համար ասել, թե նրանք այդպես են մտածում ու աշխատում, որովհետև 70 տարի ապրել են Ադրբեջանի ստրկության ներքո, որին Սերժ Սարգսյանը, լինելով պետական բարձր պաշտոնյա, հակադարձել էր. «Եթե մենք 70 տարի ենք եղել, ապա իրենք հայաստանցիներս 700 տարի են եղել թուրքական ստրկության մեջ»։ Ահա Հայաստանը ղեկավարած ու նորից ղեկավարելու ակնկալիք ունեցող մարդկանց գաղափարը, գիտակցությունը։ Եվ այս տորների մեջ առանձնանում է մի խումբ, ովքեր իրենց ընտանիքին, հարազատներին հեռացրել են հայրենիքից, պահ եկած ժամանակ իրենք էլ կճողոպրեն։ Հաթաթա են տալիս, թե ինչ խաղաղություն, պետք է հարցակվել, ոչնչացնել թշնամուն, անցնել Արաքսը, ջնջել Կարսի ու Մոսկվայի պայմանագրերը։ Լավ է գրել մեր փառահեղ երգիծաբանը. «Կսեն Հայաստանը կուտան հայերուն, ես ալ կուտամ, գնացեք, վերցեք»։ Խոսելուց առաջ մտածել է պետք։ Նույնիսկ հայրենապաշտ մեծ հայը Հովհաննես Շիրազը գրել է. «Խաղաղություն, տես քեզ որքան եմ քեզ պաշտում, որ չեմ գոռում, թե վառոդ եմ մասիսին»։ Այո, ես վստահ եմ, նաև Հայաստանում բնակվող, իրականում հայ ազգի մասին մտածող աշխարհսփյուռ մեր հայրենակիցների մեծամասնությունը խաղաղություն է ուզում, արժանապատիվ խաղաղություն, իսկ դրան հասնելու համար պետք է տունը ներսից մաքրել։ Հետգրություն. Չէի ուզում գրել, բայց մտածեցի, որ եթե ես եմ հասկանով, ապա աշխարհի հզորները շատ ավելին գիտեն։ Այո, այսօր մեզ պետք է խաղաղություն, օդ ու ջրի պես ժամանակ, խաղաղության, կոմունիկացիաների եւ այլնի մասին բանակցություններ վարելով, ձգելով, Նիկոլի ասած, գժի տեղ դնելով, շահենք այդ ժամանակը, մինչև գա մեր խոսն ասելու ժամանակը։ Ու դա շատ լավ հասկանում են մեր թշնամիները եւ ներսի տականքը։ Առաջինները փորձում են չտալ այդ հնարավորությունը, պոկել ինչ կարող են, երկրորդներն էլ օգնում են նրանց հայրենիքը վաճառքի հանելով։ Չի ստացվի, որովհետև ժողովուրդն է տերը այս երկրի։ Մայիս Սաֆարյան։ Տարիքս առած մարդ եմ, տեսել եմ շատ բաներ ու ինձ թվում էր, որ ես իմ կյանքը ապրել եմ, ինձ ոչնչով զարմացնել հնարավոր չի, բայց արի ու տես, որ սխալվեցի։ Ես այսօր զարմանում եմ ամեն անգամ, երբ թերթ եմ ընթերցում կամ համացանց մտնում, զարմանում եմ, երբ անբարոյականը բարոյականությունից է խոսում, ստորը նարկոշ խումար բազը ազնվությունից, հայրենիքը ծախող տականքները հայրենասիրությունից, հայրենիքը պաշտպանող բանակը թալանած անասունը հայրենիքի բանակի անվտանգության մասին է խոսում։ Ու ամենից շատ զարմանում եմ, թե որտեղից մեր ազգի մեջ այդքան տականքներ կային։
հետ գրություն, չնայած երբեմն իմ ներքին միտքը ինձ հուշում է, այ միամիտ, դրանք միշտ էլ եղել են, ուղղակի բացահայտվեցին հեղափոխությունից հետո, եւ փոխարենը շնորհակալ լինեն, որ ստրկությունից ազատվել են, այսօր դեմ են ազատության։ Օ ժամանակներ, օ բարքեր, Մայիս Սաֆարյան։ Բալասանյանը հայտնվել է իրավապահների թիրախում, այժմ արտահերտ ընտրություններից հետո կարծես թե իշխանությունները որոշել են բացահայտել նախկինների կորոպացված լինելու փաստերը ու դրանց տալ հանրային խիստ արձագանք, գրում է ժողովուրդ օրաթերթը։ Մեզ հասած հավաստի տեղեկություններով իշխանական ներկայացուցիչների սեղանին դրված են աղմկահարույց գործեր, որոնցից մեկը վերաբերվում է Գյումրու գործող քաղաքապետ նախկին ՕԵԿ-ական, ապա ԲՀԿ-ական Սամվել Բալասանյանին։ Թե ինչ ենթադրալ չարաշահումների կամ հնարավոր կոռուպցիոն գործարքների մասին է խոսքը, իրավապահ մարմինների մեր աղբյուրները չմանրամասնեցին։ Բավականին ուշագրավ են Բալասանյանների վերաբերյալ հնարավոր քրեական գործերի շուրջ Գյումրեից եկող տեղեկությունները։ Շատերը կարծում են, որ թիրախում հնարավոր է լինի Բալասանյանի ավագ որդին, Միսակը, որն իր շրջապատի մի քանի դեմքերի հետ տարիներ շարունակ բավականին ակտիվ գործնություն է ծավալել, ընդհուպ մինչև ապօրինի եղանակով մարդկանց անձնական կյանքի մասին տեղեկություններ հավաքել և քաղաքական նպատակներով օգտագործել։ Մի մասն էլ կարծում են, որ Գալայի հեռուստաընկերության կողմից արված բացահայտումն է թեման, ինչը վերաբերվում է մի քանի $100,000 արևային պանելներ գնելու գործին։ Ըստ լրջագույնս փաստարկված լրագրողական այդ հետաքննության, Բալասանյանի ավագ որդու շրջապատի անձանց կողմից գրանցված ֆեյք ընկերությունների միջոցով առանձնապես խոշոր գումարների գործարքների պայմանագրեր են կնքել քաղաքապետարանի հետ։ Պարզաբանումներ ստանալու համար փորձեցին կապել Սամվել Բալասանյանի ու նրա որդու հետ, սակայն դա չհաջողվեց, իսկ ավելի ուշ քաղաքապետարանից փոխանցեցին, որ Սամվել Բալասանյանը տևական ժամանակ է հանրապետությունում չէ, իսկ թե ուր է կամ ինչով է պայմանավորված նրա բացակայությունը, արդյոք վախենում է իրավապահների հնարավոր այցերից, պարզել չհաջողվեց։ Ի դեպ, Գյումրիում համառորեն լուրեր են շրջանառվում առայն, որ Բալասանյանները վաղուց են պլանավորել իրենց փախուստը ու փողերը հանել են Չինաստան, ԱՄՆ ու ՌԴ, իսկ թե որքանով են այս լուրերը ճշմարտացի, պետք է պատասխանեն իրավապահ մարմինները։ Այս մարդուն թվում է, թե մենք կորցրել ենք մեր հիշողությունը։ Ոչ ավել, ոչ պակաս առանց ամոթի հայտարարում է, որ Հայաստանի նվիրաբերած 15% գործարքը կոռուպցիայի բարձրագույն պիլոտաժ է։ Այդ դեպքում ինչ անոնտալ Արմենթելի հայտարարագործարքը 1 ռոպեն 240 դրամով, Գույք Պարտքի դիմացը Գազպրոմին պետության բաժնամասի 20%-ի նվիրաբերումը, գազի իրանական խողովակի տրամագծի 2 անգամ կրճատումը, երկաթուղու և էլ ցանցերի հանձնումը եւ այլն։ Նվեր տալն է կոռուպցիա, թե նվեր ստանալը։ Իհարկե, նվեր տալը։ Հասկացիր, մենք քեզ չենք մոռացել։ Լյովա Եղիազարյան։